Kristallin, Hamovjur, Patmakan Akhpyurits. Գիտեք ինչ կատարվում է Սյունիքում հիմա Գեղարքունիքի նաև մարզում, պատճառը միակն է. Եթե դու ունես սահման, դու այդ սահմանդ պետք է պաշտպանես քո զինված ուժերով, սահմանապահ ուժերով, և խոսքը գնում է, թե ինչ կարգի խտությամբ են քո զինված ուժերը տեղաբաշխված այդ սահմանում, sens դիրքային, այսպես ասենք, այդ ինչ խտությամբ է, և դու ընդհանրապես որտեղ են քո դիրքերը. Եթե քո սահմանից դու քո դիրքը դնելու ես 5 կիլոմետր հետ քո տարածքի խորքում, ապա հակառակորդը անպայման գալու է քո դիմաց կառնի։ Դու ումից ես բողոքում։ Դա հասկանալու, ումից ես բողոքում։ Որեմ պետք է քանի ամիս անցել արդեն պատերազմից հետո, այս ընթացքում պետք է հնարավորություն տային մեր զինված ուժերին բավարար չափի հավաքագրել պայմանագրային զինծառայողներ, և այդ բոլոր տեղերում բավարար խտությամբ և մեր սահմանի բերանով դիրքավորվել։ Հիմա այդ դեպքում այդ 3-4 կիլոմետր առաջ գալու համար վերջը պետք է սկսեն կրակել, պետք է պատերազմ սկսել։ Այսօր երևում է, որ խոսքը դրա մասին, ուղղակի ազատ էր, մտել են, դիրքավորվել են, հիմա էլ մեզանից ինչ-որ բաներ են պահանջել։ Առիթ ունեցել են վերջերս դրա մասին խոսալու, ինչ են մեզանից պահանջելու։ Առաջինը հաստատ պահանջելու են այնինչ իմ պատկերացումներով դեմարկացիա, ինչ արագացված տեմպերով։ Ինչի համար է պետք դեմարկացիան, այսպես վերջնականապես հաստատել միջազգայինորեն ճանաչված այսպես սահման ստեղծել այստեղ, և դրանով համարել, որ Ղարաբաղի հարցը ընդհանրապես փակված է։ Կարմիր շուկա, Շուշի ճանապարհ։ Ես չգիտեմ հիմա ինչ պայմաններ են առաջ բերելու, բայց ակնհայտ է մեկ բան, որ ձենց կոպիտ ասաց մի քիչ ավելի սլենգով ասեմ, ձենց հարիֆը կթել են, և ոնց ուզում անում են, ինչ-որ հա մի քիչ առաջ գալ, ինչ-որ ճնշել, ասել ես հարցը պիտի լուծես, ես, հիմա այդ հարցը լուծում, մեկ ուրիշ հարց են դնելու, այնքան ժամանակ մինչև այս մարդիկ, որոշող մարդիկ են, թուղթ ստորագրող մարդիկ են, հիմա միշտ այդպես է, չոկած մարդու վրա մի հատ էլ քացով տալը երևի ինչ-որ ավելի համարձակ են, ավելի ազատ են, և վստահ են, որ որևէ դիմադրություն չի լինելու։ Հիմա սա է վիճակը, կրկնեմ, դու ինչքան հետ գնաս, այնքան ինքը առաջ է գալու։ Ուրեմն քո դու պետք է դիրքավորվես քո սահմանի բերանով, ինքը իր ապոստը դրել է մեր 100 մետրի վրա քոնը դիր։ Այլ կերպ հողեր պահելու, երկիր պահելու